Armavia avianchelucian sunt ancațman himna campat, ceară part kernen, hai ca canca aviația e himna dijnerit și ahem petrosian vastahe, vor petuțian mici amătuțian arțiun cum, armavian cer sunt ancana. Mată, mată, nimic ce capel. Ce ghidem? Văd că tera parzaova. Mikhail Baghdasar Viterova. Սերսեր 20-ը պարզ այս պարկը կախվելու է պետության վզին։ Շահեն Պետրոսյանը գիտի թե ինչու կառավարությունը չի միջամտում։ Մտածում են ինագուրացիայից հետո երևի մի բան մեկը կորոշի իրանց տերը։ Սև ամպեր հայկական քաղավիացիայի գլխին Շահեն Պետրոսյանի կախվել են դեռևս տարիներ առաջ։ 98 թվականին Ռոբերտ Քոչյանի նպատակը 3 բան էր, 3 յուղոտ կտոր։ Ավիացիան ընդհանրապես, կոնյակի գործարանը եւ Արմենիա հյուրանոցը։ 98 թվականից սկսած հայկական ավիաուղիները կանոնավոր սկսեցին բանանել, սննկացնել։ Մենաշնոր կարգավիճակ տրվեց Միկա Բաղդասարին, որ ինքը վառելի կբերի եւ կրկնակի գնով վաճարի հայկական ավիաուղիները։ Քաղավիացիայի նախկին պետը այս ծանր ճգնաժամային վիճակից դուրս գալու երկու ելք է տեսնում։ Չվերթների այդ ուղությունները աճորդով կծախեն մի հատ այլ ընկերություն, կամ պետությունը պետք է իր ձեռքը վերցնի սա։ Արմավիա ավիաընկերությունը սնանք ճանաչվեց ապրիլի 1-ից, գրասենյակները ապրիլի 2-ից աշխատում են, սակայն չի բացվում պաշտոնական կայքը։ Արմավիայի ուղևորները եւ օթաչուները իրենց բողոքի ձայնը բարձրացրին տոմսերի գումարների փոխհատուցման եւ աշխատավարձերի հետ կապված։ Արմավիա ավիաընկերությունից այսօր մեզ հայտնեցին, որ ռուսական երկու ընկերություն պատրաստակամություն է հայտնել օգնել արմավիային իրականացնելով Մոսկվա եւ Սանկտ Պետերբուրգ ուղություններով չվերթներ։ Իսկ այն ուղևորները, որոնք ցանկանում են հետ վերցնել իրենց տոմսերի գումարները, արմավիան խոստանում է ապրիլի 15-ից հետո այդ գումարները վերադարձնել։ Տաթևիկ Ազիզբեկյան, Կարեն Չիլինգարյան, IPFM